Շարքով, շարքով։ Պարզապես այս ռեզինը շպրտել է, որովհետև այսպես հավաքում են ռեզինի տակ ու մտնում են ներս։ Նորարեշի 11-րդ փողոցում 10 օր է, որդերը հանգիստ չեն տալիս 21 կոտորակ 3 տան և նաև հարևան տների բնակիչներին, դրանք թափվում են հարևանությամբ գտնվող ծառից, լցվում ներս։ Մեր տներից չեն կարողանում դուրս գանք, դռները փակում ենք, որ արդեն տներն են մտնում այդ որդերը։ Մի վարկյան ծառնոցներ դրեցինք գետնին, տարանք տուն, ամբողջ տան մեջ այդ որդերը արդեն ման են գալիս։ Ամեն օր մի քանի անգամ մաքրում են տարածքը, սակայն մի քանի րոպե անց փողոցում, պատերին և անգամ տանը որդեր են։ 21 տան բնակիչները փորձում են դրանց կանգնեցնել էսենցիայով։ 70% անոց էսենցիա են լցրել, որ տուն չգան, ախր իրանք լցում են տուն պատերով, առոտը վեր են կացել, պատերի վրայով են գնացել։ Նստած եմ տեսնել, որդեր այսենց գորգերի տակով գնում են։ Հենց առաջին օրը բնակիչները զանգահարել են վարչական շրջան, աշխատակիցները եկել են նայել, նկարելու հերացել։ Տեսնելով, որ գործնական ոչ մի քայլ չեն անում, զանգահարել են քաղաքապետարան։ Պատասխանել են, որ դիմումը ընթացքի մեջ է, պետք է սպասել, սակայն բնակիչները հակադարձում են, ամեն օր դրանք էլ ավելի են շատանում, իսկ պայքարելը դառնում է անհնար։ Եկան, տեսան, ասեցին՝ զանգեք քաղաքապետարան, որտեղ քաղաքապետարանն է։ Հետո Քաղաքացիներն ուզում են, որպիսի ծառ առհասարակ կտրեն։ 20 տարվա ծառը գնալով վտանգավոր է դառնում, նաև էլեկտրական լարերն են խճճվում, ասում են, իրենք անգամ գումարով պատրաստ են աջակցել։ Մենք ուզում ենք, որ կտրեք, իրանք չեն էլեք այդպես էլ ախր, միայն հերախոսով իրանք արդեն այդպես որոշում են կայացնում։ Տարտեղով հիվանդա։ Երևանի վարչական շրջանում խնդրին տեղյակ են, հայտնեցին, որ բնակիչներն ի սկզբանե իրենց դիմել են ծառը կտրելու համար, բայց մասնագետները պարզել են, որ այն կենսունակ է և կտրել պետք չէ, իսկ որդերը վերացնելու համար վարչական շրջանն արդեն քայլեր է ձեռնարկում, մոտ օրերս խնդիրը կլուծվի։ Նունե Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։